zo gehoord. Rinne ik in de dag tijd aan kunnen mem. Of keri me jean, ans na kan e jean het even maak, hij is hier zwaar hè. Rinne ik. Stegara dat per keer er was, laat je even. Hij is ook wat aardig geworden maar even maar. Ik neem jammer na kien, hij is wat jarretje. Hoe het even kan gaan om hokai, dat is achter hè. Hij heeft maar je stelsel te, in speciaal steg. Am bochovin tangat tsarer եւ շատ ուրախ եմ։ Դեք այս մեծերը որ տեսնում եք, այս նշերը այս իմ տնկածներն են։ Միկել այնտեղ այն վերջինը, այն փոքր կորիզներով ես տնկել էի, դրանք էլ են մեծացել։ Իսկ այս ամբողջը որ հիմա կա, սրանք նոր են տնկված։ Ումը որ ես վաճառեցի, շատ ուրախ եմ, որ ինքը այս հնարավորությունը ունի եւ այս ամեն ինչը ծաղկացրել է։ Շատ ուրախ եմ։ Գիտեն այն բոլոր մարդիկ, ովքեր այսպես ծաղկացնում են։ Մեծ ներդրումներ է արվել, ջուր է բերվել եւ այսպես ծաղկացնում են։ Գիտեն։